Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մեր եղբայրներ, քույրեր։ Բարև Կոլյա եղբայր։ Ասում։ Լավ կլինի մի անգամից դուք սկսեք, որ ես չձանձրացնեմ մարդկանց իզուր։ Օրդյան վեցեր Հիսուս Քրիստոս, ո երկինս ես, ուրդ գեղիցյանը, էդ ես չէ արկայիցում, գեղիցին կամքով ես երկին ծիվեմ, զահաս մեր հանապազորդում մեզ այսում, և թող մեզ պարծից մեր, որպես եմենք թողում մեր ես պարծել, և մի տանեց մեզ, սունար պրկյա, մեզ իչարեն, զիկո արկայություն ես զրսին և պարանդրության ծանը, ամենաբողորմած ես ուր պասում, Սուսուս Քրիստոս, սախանձակ է կաղարջում պատմության։ Հանձի բոլորս են պատմում էր են մոնցվածության ձյունության։ Իշկան ապրել ենք այս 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 Ողորմած Աստված, աղաչում պաղացր, ողորմիր բոլոր հիվանդրի կարողություն, թե հոգով թե մարում, և ուս կոգանեց հողոթյան մարայխություն։ Ողորմիր նաև մեր հայ ազգին, շարի իսպար հերացրու, միասնություն սեր, որախություն, Հողոթյունը պարկ է ձեր, որ դուղոց են պաղացանք պարենց կազարում կանցրան։ Մարկ ամենասուր պերողթյանը, ոլուվորդուն և հոգունցուր, այժմ և միջ սավիտյանը սավիտին ծանում։ Դերի ողորմյա, դերի ողորմյա, որպետի դուք ինքները տուշածություն ասնեք կծականանը, ոյթեր չոս ավետարանիքները ինչ-որ գրել են, մեկը հերթականությունն է տարբեր գրել մեկը տարբեր է գրված, բայց եվ որ մեկը ուզում է դրամասին պարզող դուք հարդեն սկսում եք ասերի տարապը, ամեն ինչ իրա խարնելը, ամանավան աղանդավորները, որ ոնցր ասաց իրանք հաստատուն են իրանց մտքին, իրանց կայ-կայիչ գործին ավածքի, ու կատարում են չարի կամքը։ Նախ ես ասեմ մի հասարակ բան, Հիսուս Քրիստոսի մկրտություն, ինքը ծնվեց Սուրբ Օգնով, եվ որ Մարիամ ասվածածին ավեցեցին, եվ որ ինքը Սուրբ Օգնով ծնվել է, ինչու համար պիտի երկրորդ անգամ ինքը մկրտվել Հովհաննեսից, չէ որ ինքը արդեն Սուրբ Օգնով է, բայց ինքը երկրորդ անգամ մկրտվելով, Սմա հոր հոգին ինչավ, աղավնուկ էր պարանքով միրավեր է, աղավնին խորդանրշում է խաղաղովին, այսինքը գլուխը ինչավ, գլուխը խաղաղովին բերեց, հանգստություն բերեց, ու տրանից հետո ինքը 40 որից հետո երբ կաղ զգած, այդ ժամանակ սատանան եկավ և ասեց այս կայերը ատշակ։ Դա խորդանշում է որկրամորության մասի մարդկատ։ Եկրորդը որ ասեց, եթե դու երեսով երեսիտ վրա պարկես ու ինձի երկր պակես, այս բոլոր հարոստությունները կեզ եմ տարուց։ Դա Իսկ երորդը, որ ասում է, երբ որ
ուստեղից քեզի քսի ցավ եւ գրքում գրված է որ հրեշակտեր քեզ ձեռների վրա եմ բայլ դայլ մարդու եսնա իրա այդ իրե կողմից մկր փորձության ենթարկվեց սատանայից որ կրամության եսի եւ մամոնային ծառայել Ոկրամորության ժամանակի կասես մարդ մենակ հասով չի ապրում, այլ նաև աստծո խոսքով է ապրում։ Որովհետև հասը գրակրում է մարմինը, իսկ աստծո խոսքով է զորացնում։ Մարդ չպիտի մենակ ուտել խմելու համար մտածի, այլ պետք է նաև հոգին զորացնի, որովհետև հոգին Աստծունն է։ Աստված միշտ իր հետ է, բայց ինքը չի ճանաչում Աստծուն, որովհետև այդ հոգին, որ իր մեջ է, նա է կյանք է տալիս։ Հենց Աստծո հոգին է, որ իրեն կյանք է տալիս, բայց ինքը անտեսում է դա։ Այդ մեկ փորձություն, որ ինքը ասեց Մարդ մենակ հասով չի ապրում, այլ աստծո խոսքով։ Երկրորդ աշխարհի բոլոր հարստությունները, իշխանությունները բոլորը ցույց տվեց, ու ասեց, երեսից նա որ երկրորդ պակես ինձ այսքանը քեզ եմ տալու։ Ասեց, պիտի երկրորդ պակես մենակ ու մենակ գոտեր աստծուն։ Ինչի համար է դա ասել, ասել է նրա համար, որովհետև ես նոր ասեցի, որ աստծո հոգին է, որ քեզ կյանք է տալիս այս աշխարհում։ Հոգու միջոցով ես դու ապրում այս աշխարհում, մի վայրկյանից սկսած 100 տարով հետո։ Դուք չպիտի անտեսեք, աստծո պետք է միշտ երկրպագեք ու փառք աստծո, որ ձեզի կյանք է տալիս այս աշխարհում։ Այս խորհուրդն է պարոնա երկրորդը։ Եվ երրորդը, որ ասել է քեզ այստեղից քսի և գրված է, որ հրեշտակները քեզ ձեռների վրա են բերել։ Ձեր մարդու եսն է։ Ես իմ հոլովակներումս ասել եմ, որ ինչպես էր ինձ գայթակղում Սատանան, որ ասում է այս դու գնան դեր քեզի կախտը, կախի, ու դու կտեսնես, որ անմահ ես։ Ամեն կերպ գայթակղում էր, ու այս գայթակղության շնորհիվ մարդը եսն է, որ հենց տանում է կործանում, ասես հետևս գնացավ, մի փորձիր քո Տեր Աստծուն։ Եթե դու հավատալով Աստծուն աղոթում ես ու քո մեջ ասում ես, բա ինչի չի լսում Աստվածի, ինչու չի կատարում իմ խնդրանքներս, կամ այս բանը ես խնդրեմ Աստծուն, տեսնեմ կկատարի, թե չկատարի, փորձում ես քո Աստծուն, ասել Աստծուն լացվում ես, ասել Աստված քեզ չի նայում, ինչպես որ պետք է։ Երբ որ ասում է, հոգով սրտով սիրեք քո Տեր Աստծուն, էդի խոսքով չի ասում, հոգով սրտով ասում, սիրո միջոցով ասում, որտեղ ինչպես ծնողն է, երեխուն սիրով խնդրում է մի բան, և երեխեն մեծ սիրով կատարում է, որ խնդրանքը կամ ծնողի խնդրանքը, այդպես էլ ինքը հեռվից խնդրում է մեզանից, որ մենք էլ կատարենք իրա կամքը, ապրենք իրա համար, որովհետև ամեն ծնող իրա երես զավակի ապրելն է ուզում։ Խնդրեմ, Մհեր ջան, երկու հարց ունեմ էլի, մեկը, որ ասացիր,
Ինչի է երկրորդ անգամ ինքը մկրտվել, եթե ինքը Սուրբ Հոգով ծնվել։ Ճիշտ ասած, թե լավ չլսեցի, թե լավ չհասկացա, չգիտեմ, դրա մասի մանրամասը խոսեցինք թե չէ։ Ինչի է, էլի երկրորդ անգամ Սուրբ Հոգի ստացել, կամ երկու անգամ կամ երեք անգամ մարդիկ Սուրբ Հոգի են ստանում, սրա մասին էլի խոսենք։ Այսինքն մարդը կարա միած Սուրբ Հոգի ստեղ ստանա, միած Սուրբ Հոգի վերջում ստանա, չհասկացա այդ մոմենտը։ Լայ։ Դա հերց հարցը սենց բաժանեք, էլի կներեք։ Սուրբ Հոգին մի անգամ են ստանում, թե կարելի է մի քանի անգամ ստացած։ Սուրբ Հոգին ստանում են մի անգամ, բայց տիրոջ պարագայում ինքը չի ասում, որ գրքումը չի ասում, ինքը Սուրբ Հոգին ստացավ, ինքը ասում է աղավնու կերպարանքով օր հոգին իջավ իրա վրա։ Հա, այսինքն հոր խաղաղությունը տրվեց իրեն, չէ որ մինչև 10-12 տարեկան նա Քրիստոսի մասին կրված գրքում, մեկել մկրտությունը, ու երբ որ ինքը մկրտվեց, արդեն սատանայից այդ իրեք փորձությունը անցավ, նոր ձանանից հետո արդեն իրեն տրվեց, որ ինքը սկսի Աստծո խոսքը քարոզել ժողովրդի մեջ ու Աստծո հրաշքները ստացա ժողովրդին։ Տեսնում ես, որ մեր նկարների մեջ արկա կա, այս եղին հուսապսակը մասկա։ Երբ որ բաժակը դժյուրով լսում ես, ջուրը սկսում է թափվել, չէ՞։ Այո։ Ավելի այդ դու պիտի քո մեջ զորացնես Աստծո լույսը այնպես, որ արդեն քեզանից ճառագի, որովհետև այդ լույսից դևերը սատանի հրեշտակը, սատանը վախենում են։ Բայց մենք թակարակը շրթունքներով Աստծուն ենք պաշտում, բայց սատանի կամքն ենք կատարում, ու մենք մեր մեղքերով լիցքավորում ենք դևերին սատանի հրեշտակը, որ էլ ավելի իրանք էներգիա ստանալով մեզանից, մեզ էլ ավելի ստանջել ու կամ փորձությունների ենթարկում։ Երբ որ ինքը եկավ մկրտվելը, Հովհաննես մկրտիչը ասեց, ես պիտի քեզանից մկրտեմ, ու ես ինձ մկրտեմ, ասեց թող, քանի որ այդպես է պետք, ինքը չասեց մանրամասը, ինչի համար ապես, ինքը ընդհանրապես ասեց այդպես է, որովհետև Հովհաննեսն էլ էր մկրտում, երբ որ ասում է գալիս էին իրաց մեղքերը խոստովանում են ու մկրտվում էին Հովհաննեսից։ Տեսնում ես, առանց մեղքերի թողության մկրտություն չկա։ Այ մեր հայ առաքելական եկեղեցին, ես բազմիցս ասել եմ նրա մասին, որ իրանք մկրտելու ժամանակ խոստովանություն են անում, մեղքերի թողություն են անում, ու նոր հին մարդուն թաղում են, նոր մարդը ծնվում է, երեք օրից հետո վերքը մյուրոն ցանում են։ Ես չեմ ուզում անդրադառնալ նորից այդ մանրուքների վրա, որովհետև այն մեծ կողմ մանրուք է, բայց դա շատ մեծ խորը իմաստ է պարոնակ։ Քանի որ սրա մասին խոսացինք, մկրտության մասին, լավ կլինի այս անգամ էլ մանրամասը խորացված ինձ թվում է, թե ներկայացնենք, որովհետև մի քանի դենց կարևոր հարցեր կա այդ տիսական, ինչքան այդ սիմվոլիկ բաներ, դա սիմվոլիկա, թե ինչ որ նշանակություն ունի, այդ մյուրոնից հանել, նորից մյուրոն դնել, կնիք, եթե սիմվոլիկա, ասենք ու սիմվոլիկա, եթե իսկականից դա ինչ որ խորհրդանիշ է, որ դա պետքա, պետքա էլի, ու մեկ էլ մի հատ մոմենտ էլ կա,
պենը աղանդավորների մեծ մասը ասում է, որ մարդը չպետի փոքր ժամանակ մկրտվի, միգուցե բոլորով չեն ասում, բայց շատերն ասում, պետի ինքը հասունանա 18 տարեկան լրանա, ինքը որոշում կայացնի։ Սենց մի բան է, այսինքն ինքը մեծանա, ինքը որոշի իր անունը ինչ դնի, կամ մեծանա ինքը որոշի, հիմա տենց պետություններ կա, չէ՞, ասում է մարդը թող մեծանա ինքը որոշի, տղայա թե աղջիկա։ Մենք իրավունք ունենք իրան ասենք։ Չեմ ուզում ես կապեմ դա դրա հետ, բայց ես իմ համար, այսինքն տենց մի քիչ անհասկանալի է, որովհետև մենք ուրիշ ձև գիտենք, էլի, մարդը ինքը։ Ես սկսեմ խորհրդի մասին մկրտության։ Հա։ Ասենք այդ տեսական առաքելական եկեղեցին երբ որ կնքում է, չէ՞։ Նայ, սկզբից ճակատն է, ասինքն մտածելակերպը, քիթը, հոտոտելիքը, աչքերը, ականջները, բերանը, սիրտը, թիկունքը, ձեռները, ոտները։ Գլուխը խորհրդանշում է, որ մարդ արդեն մահանալով, վերսին տնվելով, արդեն պետք է աստվածային մտածելակերպ ունենա։ Տեսողությունը, որ այդ հին անառակաբարո ամեն ինչը ցանկացիությամբ նայելը, ամեն ինչը պետք է վերացնի, ու դիմացին տեսնա որպես իր հարազատը, քույրը, աղբերը, հոտոտելիքը նա է, որ նույնը աշխարհիկը պետք է մոռանաս, այլ աստվածային է, բարիությունը քո մեջ ընդունես, աստվածաշնչյան, ոնց որ ասած, կյանքով շնչես, բերանդ խոսես, հայհոյանքներդ, բամբասանքներդ, ամեն ինչը թողես, ու աստու խոսքը խոսես, բարին խոսես, լսողությունը նույն ձևի, երբ որ իրա կնիք են դնում մի ռոնով, այսինքն հինը փակում են, ու նորը, սիրտը, թիկունքը, ձեռները, գործերը, ոտները, ընթացքը, բոլորը իրանք կնքում են, փակում են, ու մի ռոնից երբ որ հանում են, ասեն դու որպես նոր մարդ ծնված, լրի վերափոխված պետք է լինես։ Այսինքն հարություն առաջ, այ հայ առաքելական եկեղեցի ճշմարիտ մկրտությունը դա է, դե հենց աստվածը, որ ամեն ինչ քնելես էլի, հա, որ ամեն ինչը այդ գնիկների մեջ ու մեռունից հանելու մեջ ինքը ցույց է տալիս, մարդը վերցին ծնվել է, այ հենց էդ է, ոնց է ցույց տալիս, դա ուզում եմ մանրամասն, որ դու արդեն աշխարհի չէ, աստվածաշնչով էլի ասենք, դա նշանակում է, որ Քրիստոսը 3 օրը, որ սпасում են Քրիստոսը, տեսնում են, որ հարություն է առել, ասենք այդ գնիկները, կապանքները, սա գնիկները քանդվելա, հա, այո, ինքը գնիկները, կապանքները մրացելա գերեզմանի մեջ, արդեն իրա հետ չի հանել դուրս, հա, ենի մնացելա գերեզմանում թաղված, ինի արդեն չկա, հա, արդեն նոր մարդը ծնվում, ինքը արդեն նոր մարդ, որպես նոր մարդ առաջ դուրս է եկել ու աշակերտներին ներևացել ու ծածկել 40 իրանց հետ, Միրոնից հանելը հենց այդ խորհուրդն է, էլի, խորհուրդանը, հա, հենց այդ Միրոնից երբ որ անում ես, հանելը այդ նույն խորհուրդն է պարունակում, որ հինը արդեն մեռել է ու նոր վերստի մարդը ծնվել է, նույնիսկ անունն են փոխում, որ այդ հինը չկա, իսկ կնքահայրն էլ ինչի համար են ասում կնքահայր, որովհետև աշխարհիկ որից դու արդեն զատվել ես, դու արդեն մեռել հարություն ես արել, արդեն քեզ հոգևոր ծնողն է դա սիրակը, ենի հոգևոր պիտի քեզի դա սիրակություն տա, ես չեմ ասում աշխարհիկ ծնողների դու հրաժարվի, չէ, բայց ես կնքահայրը խորհրդանշում եմ, նոր ծնող, հոգևոր ծնողը խորհուրդն է պարունակում, ասում են փոքրին չի կարելի, բայց սենց մի բան ասեմ, խալում են, հա, ինչի, դա միջով այդ փոքր է, էլի ես կնքահայրի մոմենտը պարզենք, ինչի
Չի կարելի որ կնքահայրը լինի իր հայրը մայրը։ Կամ Որտեղ ինքը արդեն թաղվելով նորից հարություն առնի, արդեն նրանցից զատվել է։ Արդեն նրանց զավակը, ինքը արդեն դառնում է Աստծո զավակ։ Աստծո որդի համար։ Օգևորական, օգևոր կյանքով ապրելու։ Հա, այսինքն առաքյալները երբ որ ստացան, միանգամից սկսեցին Աստծո խոսքը խոսել ու Քրիստոսին մեկնաբանել, ինչպես որ պետք է ինքը տակարանի, ոնց որ պետք է, արդեն դրա մասին սկսեցին խոսալը։ Իսկ կներեք, ընդհատեցի այդ փոքրիկների, իսկ փոքրիկների կրտությունը ասում են սխալ է, սխալ չի, ճիշտ է։ Ոչ թե 18 տարեկանում ինքը պետք է գիտակցի ու նոր մկրտվի, այլ փոքրին մանկուց երբ որ մկրտում է, պետք է մանկուց հոգևոր դաստիարակություն ստանա, հոգևոր դաստիարակություն, հոգևոր կյանքով ապրեցնեն այդ երեխայի, մեծացնեն, ինչպես ծառի շիվը պնկում ես, խնամում ես, մեծանում ես, մեծ ծառը դառնում, քեզի բերքը դառնում, այդպես է փոքր երեխային, փոքր մկրտելով պետք է հոգևոր դաստիարակես մեծացնես, այլ երբ որ ինքը արդեն մեծանում է, չափահաս է դառնում, նոր մկրտվում է, իրա մեջ արդեն այդ հին բնույթը մնում է, բնավորությունը մնում է, ոնց էլ անես ինքը հին բնույթը, հին բնավորությունը օգտագործելու է աշխարհի կյանքի մեջ։ Դրա համար մեր առաջելական եկեցում մանուկի մկրտումը, որ մանուկի հոգևոր մեծացնեն, առաջներում այդպես է եղել։ Սերմը կցում են մեջը, ոնց որ այդ հոգևոր, այո, այդ սերմը մեջը աճեցնում, էլի, այո, առաջներում հոգևոր էին դաստիարակում, հիմա է որ արդեն չգիտես ինչ է, արդեն տղան ինքը պիտի որոշի, ինքը տղա թե աղջիկ, կամ աղջիկ ինքը պիտի որոշի, ինքը տղա թե աղջիկ, Աստծո ստեղծածից իրանք հրաժարվում են, իրանք իրանք ցանկությամբ սատանայի կամեցողությամբ են կատարում, կամեցողությամբ են վարում։ Այս աղանդավորների սխալը հենց այն է, որ հին բնույթով ու ամեն ինչով իրանք մկրտելով արդեն ու խաբելով ու գայթակղելով, որ արդեն ոչ ես ասել կամ ինչ է կամ ոնց է, այսինքն դու ինչ անում ես, այդ Սուրբ Հոգին անում, էլի, դու խաբում ես, եսի չեմ մնացածը չեմ ասում, էլի, վատ-վատ բաներ անում ես, այդ սաղ Սուրբ Հոգին ա, դու մի մտածի, ասում ես դու արդեն Սուրբ Հոգու միջոցով ես անում ամեն ինչ, արդեն իրանք փխսում են Սուրբ Հոգին։ Հա, հասկանալի է, բանրուքներ շատ կա ու դրա մասին կարասեր ամիսներով էլ խոսած, հա, մի հարց, օրինակներով էլ խոսած, բայց ես կարճ եմ ասում ու կարճը իրանց մեջ ինչ որ բաները, հակասական բաները առաջացնում, ու իրանք հայտ հարցերը սկսում են ինձ վրա ուղարկել, զանգել, ասել է։ Ոչինչ, այդ հարցերն էլ պետք է առաջանա, ինձ թվում է, թե մենք էլ ինչքան հնարավոր այդ հարցերին պետք է պատասխանենք, դա նորմալ է, մենք պատրաստ ենք պատասխանենք, Կոլյա եղբորի համարն էլ կա գրած, ինքն էլ ես դեպք չգիտեմ հլը, որ ինչ որ մարդի չպատասխանի կամ ինչ որ մարդի իրան վատը զգա, որ զանգում է, հարցնում է, նորմալ է, հայերեն, ռուսերեն ցանկացած խնդիր չկա, դե անգլերենն էլ դեսի մի հատ թարգմանի բռնեք, այդ մի քիչ կարագին, ամեն ինձ համար նույնիսկ նայա, որ ես ընդհանրապես ես մեր ժամը, ես ընդհանրապես ալկոհոլ չեմ օգտագործ, հա, հա, որ գրում են, դե հիմա գրում են, դրա մասին երեք մտածում, թող գրեն, ոչինչ, դե դա մի անգամ դրա մասին ասել ենք, խոսել ենք, հիմա ես իմ ամեն անգամ ոչ ենք ասել, ամեն անգամ չենք պատասխանել, այնա բոլորն էլ գիտեն, ասում ա, ոնց այո, ես միշտ ասում եմ, ասել բանա, ամենց,
Sanırım Ha. yardım. Normala. Մենք չենք վիրավորվում, ոչ թե որ տենց անզգայենք, բան, զուտ որ իմանալով որ այդ մարդը չի հասկանում, էլի ինչ անում, այդ մարդը չի հասկանում, հասկանալու է, ինչ Գիտաս որ հայը, գիտաս մերջան, ասասված կայելի հայկական ասմա, մուկումի փոքր կենթանիա, Հա իրանից ոչ իմ բան չի ներկայացնեմ, բայց ենք նելոր մի մեզ կարասա, կարասում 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 Ha. կարասում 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 Kopitar falan samar kontrolmen neresi o vayra haçlı ses alıyor. Ha. Bu et vayra haçlı sesi bana zabar tarasın. Դե կփորձենք մենք բոլոր հարցերին էլի ընթացքում պատասխանենք, որը որ դեր գրածա, դուք կոմենտները գիտեմ, որ դա հասկանում եք, որ այդ մարդը իրա կարծիքն է, էլի գրում, դա ճիշտի հետ լիք կոմենտներ ճիշտի հետ ընդհանրապես կապ չունեն։ Մենք սխալ էլա կոմենտները փակենք, կարանք փակենք, բայց դա էլա սխալ, ամեն մարդ իրա կարծիքը գրում է, իրա իմացածը գրում է, բայց մենք էլ նրա համար ենք, որ իրա այդ կարծիքին, իրա ասածին արձագանքենք, եւ այդպիսի վիդեոն արդեն եղել է, էլի է լինելու, բոլոր հարցերին պատասխանելու ենք։ Պրոստը ուղղակի սենց էլի, ամեն մի հարցի համար հիմա վիդեո չենք անում, տենց հարցերը որ կուտակվի 50 կամ 40, չգիտեմ էլ, ինչ որ քանակի կուտակվի, այդ հարցերին էլ ենք բոլորին պատասխանելու ենք։ Ինչ ասել ենք, մենք դա անելու ենք, ինչքան հասցնում ենք կամ հասկանած անում ենք։ Մի Ես մտահոգվեք։ այն մայրիկան ես որ ասել եմ աստվածաշուն չէ որ կարծում եմ թե հոգևոր հասկանան Հա։ ես այդ բաներից մկրտությունն է եկեղեցին է աղոթքն է որ հարցեր են տալիս անպայման պիտի եկեղեցում աղոթես խիտամը չես կարում աղոթես Դե մի կամ տեսանյութերում արդեն տենց մանրամասը պետք է անպայման պետք է եկեղեցի գնաս կամ ինչ կամ ոնց ես մանրամասը երբ որ դրանցից վերջացնեմ դրանք ես ասեմ անդրադառնալու աստվածաշնչին ինքը տակարանից էլ նոր կտակարանից էլ ընթերցումներ եմ կատարելու ու այդ ընթերցումները ես մեղաբանելու եմ ոնց Շնորհակալություն։ պետք է աստվածաշնչին հասկանա Շնորհակալություն քեզ։ Ես մեկ-մեկ կոլայի հետ դույո եմ խոսում, էդի զուտ անկախ ինձանից հաստատում, մենք իր հետ տենց դույով չենք իսկ խոսում, էդի դույո։ յոթե ես մենակ եմ որ մենք շատ ունենք այն ժամանակ դուք Հա, չէ, մենք իրար հետ դույո ենք խոսում, մեր լեզվով մի քիչ ուրիշ է, էլի, դու չի, դու ես, հա, եղավ, դե Կոլա ջան, ձեզ հիմա բլոկադա եմ եք, չէ, դուք, ձեզ ինչ ասեմ, աստված, աստծո կամեցողությամբ, աստված, աստծո օգնությամբ թող ամեն ինչ լինի, Ինչ որ թողունի թող աստծո կամ Ամեն, ամեն։ Մենք անզոր ենք, մենք մարդ ես անզոր ենք աստծո գործերին խառնվելու կամ ինչ կամ ես միշտ աղոթել եմ, ես խնդրում եմ ինչպես ինքը մեր Արցախը զանգակացնի համարում Հայաստանի եկեղեցի ես միշտ իրա խնդրում եմ որ զանգակատ դուրը բացի դեպի եկեղեցի այդ կամին Եղավ, ես չեմ ուզում էլի սա եվ ոչ եմ ես ասի դրամատիկ ոչ ինչ-որ եմ մի ես բան ասի սարքեմ։ սարկության բոլի այլ ասու կամուխ էլ Ես չեմ ուզում դրամատիկ ինչ-որ բաներ սարքեմ լացուկոց, մենք բոլորս էլ այդպես բաներ տեսել ենք, անցել ենք դրանից, վատնել ենք տեսել, հազարավոր անգամ վատ օրեր ենք տեսել, դրանով ոչ ոչ կարան ինչ-որ վախցնեն, ոչ կարան ոչ մի բան անեն, ինչքան ուզում են թող գնան աղավնի սպանեն, մեկա իրանք իրանց խայտառակեն, չեմ ուզում ավել դրա մասին խոսեմ էլ անգամ։ Իդաս եթե դու աստուն հավատում ես սատանի կողմից փորձությունների չպիտի վհատվես չպիտի ընկճվես չպիտի սիրտ խռովեցնես
Այո։ Որտեղ կամ ծշնամու առածներին դիմակայած կամ սատանի դիմակայած, որտեղ իրանք սատանի գործ են կատարում։ Ինչպես դու ասեցիր, խեր աղավնին էլ իրանք կյանքը տվեց հանուն արդարության։ Խորհրդան ինչ նայլի։ Ու ցույց տվեց, որ իրանք ինչպիսի սիրով խաղաղություն են ուզում ժողովրդին։ Եղավ, ինչ անենք, այսքանով ավարտենք, թե այո, դե լավ, շնորհակալություն, ես անգամ ասենք անդրադար աղոթքների եկեղեցուն, շնորհակալություն, շնորհակալություն, հաջողություն, շնորհակալություն բոլորին։